Բարև ձեզ, ես Ստաբիլ Հարմարյանն եմ, ես ամեն ինչի հետ համաձայն եմ, ինչ անում են մեր հետ։ Ես կարծում եմ, որ ինչ անում են, շատ ճիշտ են անում, մտածված է, ես ընդհանրապես ոչ մի բողոք, դիմում, առաջարկ չունեմ, ով որ էլ որ բողոքում է, ճշմարտությունը չի հասկանում։ Պետք է հարմարվեք, ժողովուրդ ջան, հարմարվեք, որ լավը լինի։ Հա, կարող է թոշակները չբարձրացնեն, բայց դե պետք է հարմարվեք, ուրիշ բան չեք կարա անեք։ Կարող է ինչ-որ բան էլ հանձնեն, բայց դե պետք է հարմարվեք, ինչ անեք։ Կարող է, օրինակ, կաթողիկոսին ուզենան հանեն, պետք է հարմարվենք, ինչ անենք, ժողովուրդ, հարմարվեք, ճիշտը դա է։ Հեսա հարմարվել եմ, ես արդեն 70 տարեկան եմ։ Եթե դա ճիշտ չլիներ, ես ոնց կձգեի այսքան։ Լենինի վաղվանից մինչև հիմա հարմարվում եմ։ Ու սենց լավ է, խորհուրդ եմ տալի բոլորին, հարմարվեք, հարմարվեք։ Ստաբիլ Հարմարյանը իր կոչն է անում հարմարության։ Այսքանը։